Այդ իմպիչմենտը վերջը իմացանք ինչի համար է։ Այդ մարդուն բերել էին, գիտեին, որ վրեգերական գործ կա, հեսա վճիռ ա լինելու, մենք էլ զարմանում, ասում ենք, էս սաղ հանրապետականի մեջ, ստեղ իրանց հոգին տվող մարդիկ կան, հա, փախի այդ մարդուն բերեցին իմպիչմենտ, այդ ինչ իմպիչմենտ էր, ակնհայտ է, որ, չգիտեմ, ստեղից էլ չեմ ասում, նույնիսկ պարոն Աղազարյան եւ պարոն Ասլանյանը չէին ստորագրելու մեծ հաշվով, ես դրա մեջ վստահ եմ, էլի, իմանալով այնուամենայնիվ այս մարդկանց անցած ճանապարհը, այնուամենայնիվ ես վստահ էի, որ չէին։ Այդ ինչ օպերացիա էին անում, օպերացիան հետեւյալն է, որ վարչապետի թեկնածուին 6 լավ, դե ասենք մարդկանց, ժողովրդի գժի տեղ մի դրեք, էլի, ներողություն եմ խնդրում, էլի։ Դրա համար էլ չեք ընտրվում, դրա համար էլ ձայն չեք հավաքում։ Այդ օպերացիա իմպիչմենտները, այդ չգիտեմ, այդ չգիտեմ ինչ բառ ասեմ, ասենք ամոթ է, էլի։